Ճարտարապետաշինարարության տրանսպորտի և ճանապարհաշինության բնակարանային ու ենթակառուցվածքների գործունեության բնագավառներում առկա ծրագրերի ու խնդիրների աշխատանքն իրականացնում է Լոռու մարզպետանի քաղաքաշինության վարչությունը։ Վարչությունն ունի 12 աշխատակից, ունի 2 բաժին՝ ճարտարապետաշինարարական ու տրանսպորտի և ճանապարհաշինության, որոնք ղեկավարվում են բաժինների պետերի կողմից, իսկ վարչությունը՝ վարչության պետի։ Քաղաքաշինության բաժինն ունի 4 աշխատակից՝ գլխավոր, առաջատար, կրտսեր մասնագետներ, ովքեր կատարում են բաժնի գործառույթները պետության կողմից պատվիրված լիազորությունները։ Արմեն Ճանազյանը նշում է մարզպետի կողմից գլխավոր պահանջներից մեկը, այն պայքարն է ապօրինաշինության դեմ։ Համայնքների վարչական սահմաններից դուրս գտնվող տարածքներում կառուցապատողներին տրված ճարտարապետահատակագծային առաջադրանքների պահանջների կատարման, հողերի ու ամրակայված գույքի քաղաքաշինական նպատակային օգտագործման ապահովումը, ինքնակամ շինարարության կանխման, կասեցման ու վերացման ուղղությամբ անհրաժեշտ միջոցների ձեռնարկումը, մարզի համայնքների ղեկավարների կողմից տրվող շինարարության ու քանդման թույլտվությունների, ավարտված շինարարության շահագործման փաստագրման ձևակերպումների և քաղաքաշինական նպատակներով կատարվող հողհատկացումները քաղաքաշինական նորմատիվ փաստաթղթերի համապատասխանելու նպատակով վերահսկողության իրականացումը ևս պատկանում է այս վարչությանը։ Քաղաքաշինությունն աշխատանքները իրականացնում նաև մարզում իրականացվող հրատապ ծրագրերով։ Ճանազյանը նշում է, որ բավականին լուրջ աշխատանքներ իրականացվել են հատկապես վերջին 5-6 տարիների ընթացքում։ Դրանց կողքին քիչ չեն նաև այն հարցերը, որոնք դեռևս լուծում չեն ստացել։ Վատ վիճակում են գտնվում քաղաքային համայնքներում բնակարանային ֆոնդը, բազմաբնակարանային շենքերի 90%-ն ունի վերանորոգման կարիք, տանիքների հիմնանորոգման, շենքերի նկուղներում խմելու ու կոյուղու ջրագծերն են անմխիթար վիճակում։ Ճարտարապետաշինարարական բաժնի պետը համակարգում է բնակարանային ու կապիտալ շինարարության և կապիտալ վերանորոգման պատվիրատուի գործառույթները, համակարգում է նաև համայնքների վարչական սահմաններից դուրս գտնվող տարածքներում իրականացվող կառուցապատման աշխատանքները։ Քաղաքաշինության վարչության տրանսպորտի և ճանապարհաշինության բաժինն էլ համակարգում է մարզային նշանակության ճանապարհների, թունելների, կամուրջների, այլ ինժեներական կառույցների շինարարության պահպանման ու շահագործման աշխատանքների իրականացումը, աջակցում է հանրապետական նշանակության ճանապարհների շինարարության պահպանման ու շահագործման աշխատանքների կազմակերպմանը։ Բաժինը իրավասության սահմաններում տարածքային կառավարման և տեղական ինքնակառավարման մարմինների հետ համակարգում է նաև ավտոմոբիլային տրանսպորտի բնագավառի գործունեությունը։ Մարզպետանի տրանսպորտի և ճանապարհաշինության բաժնում աշխատում են 4 աշխատակից։
Այսպիսով լրում Արսպետանի աշխատակազմի քաղաքաշինության վարչության առաջնային խնդիրն է. Ճարտարապետաշինարարության, տրանսպորտի ու ճանապարհաշինության, բնակարանային ու ենթակառուցվածքների գործունեության բնագավառներում Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ Մարսպետին վերապահված լիազորությունների լիարժեք և արդյունավետ իրականացման ապահովում է։